Լոռու մարզի Չկալով համայնքի 5-րդ փողոցի 31 տան բնակիչները անելանելի վիճակում են։ Դեռ 88-ի ավերիջ եկաշարժի Ճակարյանների տունը վնասվել էր, այն մեջտեղից ճաքելու մոտ 7 սանտիմետր հեռացել էր։ Անվտանգության տեսանկյունից այսօր արդեն այդ տանը բնակվել է, ուղղակյան հնար է։ Այս տունը վերանորոգման ենթակա չէ։ Հա։ Որովհետև երկու տարբերակով ժամանակավոր բնակելու համար պետք է ես քեսը կտրվի, այն որ քաշում այս տունը տանում։ Ես քեսը պետք է կտրվի։ Ես մի քեսը ինչ որ մի ձևով փակվի, որ դու կարողնաս ապրել այստեղ։ 6% բաղկացած ընտանիքը արդեն 28 տարի է բնակվում այս տանը։ 2012-ին սեյսմիկ պաշտպանության կողմից տունը գնահատվել է որպես վթարենության 4-րդ աստիճանի եւ բնակվելու համար ոչ պիտանի, սակայն այլտեղ բնակվելու հնարավորություն չունեցող ընտանիքը շարունակել է բնակվել այստեղ։ Տարիների ընթացքում թե եղանակային պայմանները, թե տան դիրքը ավելի են վտանգավոր դարձրել այն։ Վերջին օրերին Վրաստանում գրանցված երկրաշարժը զգացվել է նաեւ Թումանյանի տարածաշրջանում, ինչի հետևանքով տան արևելյան պատը մոտ 3 սանտիմետր հեռացել է։ Իսկ եղանակի կտրուկ անկումը, քամիները եւ տեղումները ձյան տեսքով նույնպես վնասներ են հասցրել առանց այդ էլ վնասված պատին։ Ընթացքում տակի սողանքա թե ինչա ու տունն է ինքը ընթացքում իջավ, հետո էս վերջը արդեն էս քամիներից պոկվեց այդ պատբանը, պատուհանները պոկեց, թափեց ու վերջի ձյան ժամանակ էլ արդեն նստեց ընդհանուր պատը։ Վերջի օրերին թե ձյունը, այս ձյունը որ եկավ, թաց էր, ծանր ձյուն էր, նստեց ավելի շատ իջավ, այս նամանավանդ է այս պատը, սա այս քան չէր, մի քիչ էս կոմ էր, ձյունից հետո իջավ, հետ գնաց։ Տեսնելով, որ պատը գնալով առանձնանում է, ընտանիքը հենասյուներ է տեղադրել, սակայն ապարդյուն յուրաքանչյուր ծողանքից հետո հենասյուներն ընկել են։ Նախանցած տարի տեղադրեցինք այդ ձյունը, անցած տարի ընկավ, նորից տակը մի քիչ բարձրացեցի, էլի դրեցի, էլի ընկավ, ու այս տարի արդեն էլ չեմ դնում, որովհետև դնեմ էլի իմաստ չունի, եթե դնեմ կարող է արդեն պատը միանգամից ընկնի։ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը համայնքի ղեկավարի հետ միասին այցելել Չաքարյանների բնակարան, տեղում ծանոթանալու իրավիճակին։ Ներկայումս 12 մետր երկարությամբ եւ 8 մետր լայնությամբ տան 50%-ը բնակվելու համար պիտանի չէ։ Հրաչ Անտոնյանը ուսումնասիրելով իրավիճակը, ընտանիքի անդամներին առաջարկեց տեղափոխվել մեկ այլ տուն, մինչեւ որ խնդրին վերջնականապես լուծում կտրվի։ Այս երեխեքը մեղք են։ Նրանց այդ մի հատ տուն, նրանց այդ բարեկամի հարազատի գյուղի մարտիկ է։ Նրանց այդ այնտեղ տնտեսություն ստեղծել։ Բանալին որ ձմերը անցկացնեն միջև ստացել լուծույթ։ Լոռու մարզային փրկարարական վարչության պետի խոսքով 3 տարի առաջ խնդիրը այսքան մեծ չէր, ուստի ընտանիքին առաջարկվել էր ամրացնել պատը, սակայն տարիների ընթացքում իրավիճակն ավելի վտանգավոր է դարձել ու հիմա տունը բնակության համար պիտանի չէ։ Մենք առաջարկում ենք այս պահին, մենք համոզվեցինք, որ իրոք այստեղ ապրելը վտանգավոր է եւ առաջարկում ենք անմիջապես համայնքապետին էլ ասացինք, բնակիչներին էլ, որ անմիջապես պետք է տունը ազատեն։ Իսկ ինչ վերաբերում է հետագա ընթացքին, հետագան ասել ցույց կտա։ Խնդիրը վերացնելու համար համայնքապետը դիմել է լոռու մարզպետ Արթուր Ալվանդյանին, վերջինս այն ընդգրկել է կառավարության կողմից իրականացվող հրատապ ծրագրում։ Հրատապով ընդգրկվելա, որ ես իրան ներկայացրեցի, որ պարոն Ալվանդյան ներկայացրեցի, որ համայնքում ունենք 3 տուն, որը որ վաճառք է ու բնակության ենթակա է, մոտ մի $4,000 կարգի։ Մինչ խնդրի լուծումը ընտանիքի անվտանգությունն ապահովելու համար Լոռու մարզային փրկարարական վարչության պետի պարտադրանքով եւ հանձնարարականով ընտանիքը արդեն իսկ ժամանակավորապես լքել է տունը։ Վաշե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Չկալով։ Նախորդին Տաշիր Մեծավան ավտոճանապարհին ավտովթարը տեղի ունեցել Volkswagen Polo մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից եւ գլխի վայր շրջվելով հայտնվել դաշնամիջյան հատվածում։ Վարորդն ու ուղևորները Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պայմանագրային ծառայողներ են։ Վթարի հետևանքով վարորդին եւ 4 ուղևորին մեքենայից դուրս են բերել բնակիչները եւ տեղափոխել Տաշիրի բժշկական կենտրոն։ Ընդհանուր պահին վիրավորներից երկուսի վիճակը գնահատվել է ծանր։ Վթարի հետևանքով նրանք ստացել էին թոքի պատրված, կողերի կոտրված, կրծքավանդակի բուդ եւ այլ վնասվածքներ։ Բժշկական կենտրոնում ստանալով համապատասխան բուժօգնություն վիրավորներից 3-ը արդենից դուրս է գրվել, իսկ 2-ը տեղափոխվել է զինվորական կենտրոնական հոսպիտալ, նրանց վիճակը ներկայումս գնահատվում է ծանր։ Վաշա Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։
Հանրապետության հանրակրթական դպրոցներում հոկտեմբերի 24-ից կսկսվի աշնանային արձակուրդը, համաձայն հանրակրթական հիմնական ընդհանուր մասնագիտացված և հատուկ պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների 2016-17 ուսումնական տարվա օրինակելի ուսումնական պլանների առաջին դասարանցիների աշնանային արձակուրդը կտևի հոկտեմբերի 24-ից նոյեմբերի 26-ը ներառյալ, իսկ 2-րդ-ից 12-րդ դասարանի աշակերտների աշնանային արձակուրդը կտրամադրվի հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 6-ը ներառյալ։ Աշնանային արձակուրդների տարբերություն երկրորդից բարձր, երկրորդ և բարձր դասանցին համար առաջին դասանցին մեկ շաբաթ ավել են արձակուրդը ստանալու, արձակուրդ գնալու։ Աշնանային արձակուրդին զուգահեռ սկսվել է նաև դպրոցներում ջեռուցման գործընթացը։ Վերջին օրերին եղանակային պայմաններից ելնելով դպրոցներում արդեն իսկ սկսվել է ջեռուցումը։ Հաշվի առնելով վերջին օրերին եղանակային ջերմաստիճանի նվազեցումը, կազմակերպել ջեռուցման ապահովումը, որպեսի հաշվի առնելով նաև հենց գրիպի և սուր վարակիչ հիվանդությունների տարածման կանխարգելման վերաբերյալ գործողությունները, կազմակերպել այդ ջերմային ռեժիմի ապահովումը։ Մարզի 151 դպրոցում ջեռուցումն իրականացվում է 4 եղանակով՝ հեղուկ վառելիքով, էլեկտրաէներգիայով, բնական գազով և վառելափայտով։ Նախորդ տարվա համեմատ ջեռուցման եղանակը բոլոր դպրոցներում մնացել է նույնը, այս մասին տեղեկացնում է Լոռու վարսպետանի կրթության բաժնի պետ Գագիկ Տոնոյանը։ Նախորդ ուսումնական տարվա ջեռուցման համակարգերի հետ կապված դպրոցներում փոփոխություն առանձնակի չունենք, նույն ջեռուցման համակարգերով կամ ձևերով շարունակում են և պետք շարունակեն ուսումնական տարվա տվյալ ջեռուցման ժամանակահատվածում ջեռուցումն իրականացնելու նպատակով։ Ինչ վերաբերում է անվտանգության կանոնների պահպանմանը, կրթության բաժնի պետը նշեց, որ դպրոցներում ստեղծվել են համապատասխան հաստիկներ, ովքեր կազմակերպելու են ջեռուցման համակարգը։ Դպրոցներում տնօրենի կողմից նշանակում են համապատասխան պատասխանատուներ, ովքեր որ տվյալ գործընթացը կազմակերպելու են, որի համար նաև վճարվում են հաստիքով սահմանված այդ ջեռուցման համակարգի օպերատոր կամ վառարան վառող հաստիքները տվյալ ժամանակահատվածում ձևավորում և աշխատողներին ընդունում։ Ջեռուցման համակարգի իրականացման անվտանգության կանոնները ստուգվում, համաձայնեցվում, ինչպես նաև վերահսկվում են համապատասխան կառույցների հետ։ Հաշե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Այսօրվանից մեկնարկել է անալոգային հեռարձակման անջատման փուլային ծրագիրը Հայաստանի ամբողջ տարածքով։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի առաջին տեղակալի տեղեկացմամբ անալոգային հեռարձակումը արդեն անջատվել է Շիրակի, Գեղարքունիքի, Վայոցձորի և Սյունիքի մարզերում։ Անալոգային հեռարձակումը Հայաստանի ամբողջ տարածքում կդադարեցվի մինչև հոկտեմբերի 28-ը։ Լոռու մարզում անալոգային հեռարձակման անջատումը նախատեսում է սկսել հոկտեմբերի 22-ին և ավարտել մինչև 25-ը։ Վերգետնյա թվային հեռարձակումը 6 անգամ արդյունավետ է անալոգայինի համեմատ, այն հեռուստատեսային նոր տեխնոլոգիա է, որը եկել է փոխարինելու գործող անալոգայինին։ Թվային հեռարձակումը թույլ է տալիս հեռարձակել այնպիսի ձևաչափի տեսաձայնային նյութեր, որոնք լայնորեն կիրառվում են համակարգչային և համացանցային տեխնոլոգիաներում։ Ինչ վերաբերում է թվայնացմանը, ապա այն Լոռու մարզի ամբողջ տարածքով հասանելի է, բացի այդ Հայաստանի կառավարության կողմից սոցիալապես անապահով Արցախյան պատերազմի մասնակիցների ընտանիքներին տրամադրվեց ՏՎՊՏ 2 ստանդարտի սարք, որը հին մոդելի հեռուստացույցներին ապահովում է թվային հեռարձակումը։ Լոռու մարզի բնակավայրերում կհեռարձակվի 9 հեռուստալիք, այդ թվում Ֆորտունա Լոռու միակ մարզային հեռուստաընկերությունը։ Վաչամատինյան, Մոլորակ։